Այն առաջին հարցը, պարոն վարչապետ, հետաքրքիր է եւ նաեւ բազմաթիվ մարդիկ հարցնում են, թե ինչու հենց վարչապետը չէ պարետը եւ ինչպես է որոշվել, որ հենց փոխվարչապետը պետք է լինի պարետը, այսինքն գլխավորի պարետատունը։ Երկրորդ հարցը վերաբերում է թեստերին, արդյոք մարզերում թեստերը լինելու են հասանելի եւ մեր բնակչությանը մենք կտեղեկացնենք, թե որտեղ նրանք կարող են գնալ թեստեր հանձնել, այսինքն բազմաթիվ մարդիկ հարցնում են, որտեղ կարող են գնալ թեստ հանձնել, ուր զանգեն, ուր դիմեն։ Երրորդ հարցը վերաբերում է մեր տնտեսական վիճակին, տեսեք, ծիրախային աջակցության կարիք է ակնհայտ առաջանալու եւ առաջանում, եւ արդյոք կառավարությունը բացի արտակարգ իրավիճակի ռեժիմի միջոցառումներից ունի արդեն պատրաստած տնտեսական գործողությունների փաթեթ, այսինքն աջակցության, եւ եթե այո, ապա ում է աջակցություն տրվելու, որտեղ բազմաթիվ մարդիկ հարցում են՝ լավ, այս ինչ հիմնարկը փակվեց, գնացինք տուն, հիմա աշխատավարձ չենք ստանալու, բայց մեզանից մեր էլեկտրաէներգիայի վարձն են ուզելու, գազի վարձն են ուզելու, պետք է ապրենք, ո՞նց ենք ապրելու։ Մի շարք երկրներում կառավարությունը, այսինքն սուբսիդավորել է տարբեր ընկերությունների թիրախային, որոնք որ տուժել են, որոնք որ իրենց աշխատողներին տուն են ուղարկել, որ նրանք այդ գումարը տան այդ մարդկանց։ Հիմա մեր կառավարությունը ունի ինչ-որ փաթեթ, ինչ-որ բան ծրագրավորվում է, թե չէ։ Եվ նաև շատ կարևոր է, որ միջոցառումների ծրագիրը մանրամասն ներկայացվի, որովհետև հիմա մարդիկ, օրինակ, հենց հիմա էլ հարցում են, օրինակ, կարող ենք փողոց դուրս գալ, թե ոչ։ Մարդկանց բացատրում ենք, բայց կարծում եմ տեղեկատվական կենտրոնը պետք է հստակ տեղեկատվություն տրամադրի, թե ինչն է արգելված եւ ինչը չէ արգելված։ Անկամ մինչեւ 20 հոգի հավաքները, փաստորեն այս պահին դեռ պարզ չի, որ տարածքներում է արգելված, եւ հիմա օրինակ Երևանում, օրինակ, ակումբները կարող են գործել, օրինակ, դիսկոները կարող են, չեմ, մարդիկ գնան պարեն, բան։ Վերջինաշով Իտալիայի վատ փորձը կա այս առումով, էլի շնորհակալություն։ Շնորհակալություն, սկսեմ վերջից։ Պարետին տրված է լիազորություն սահմանել այն տարածքները, որտեղ հանրային սննդի օբյեկտները, զվարճանքի կենտրոնները եւ այլն պետք է չգործեն։ Այսինքն ըստ էության հիմա գործում է հետեւյալ տրամաբանությունը, որ եթե որևէ տարածքի վերաբերյալ չի կայացվել որոշում, որ այդ օբյեկտները պետքա չգործեն, ուրեմն այդ օբյեկտները պետքա գործեն։ Այստեղ, պարոն Մարուկյան, ձեր հարցը հենց ահագին լայնածավալ է, ես փորձեմ ասել, փորձեմ այդ համատեքստում այս ընթացքում մեր վարած ամբողջ քաղաքականության տրամաբանությունը ներկայացնել։ Դուք այստեղ կա երկու շահ, մեկը ձեր ասած շահն է, որ ապահովել, որ մարդը եկամուտ ունենա եւ արդյունքում որպեսզի գնա իր էլեկտրաէներգիայի հոսանքի գումարը վճարի, եկամուտ ստանա, աշխատավար ստանա, երկրորդ շահը այն է, որ ինքը չհիվանդանա, չվարակվի կորոնավիրուսով։ Եթե մենք այս երկու մոտեցումներից որևէ մեկը բացարձակացնենք եւ բացարձակացնեինք, արդյունքում հաղթահարելը շատ ավելի դժվար է լինելու, եւ դրա համար մենք փորձում ենք այնպիսի լուծումներ, ինչի եմ սա ասում։ Այսօր տեսեք, մենք չենք ասել, որ վերջ բոլոր ռեստորանները ամբողջ հանրապետությունում պետքա փակվեն, որտեղ հասկանում ենք, որ նախ պետքա այդ միջոցը արդարացված լինի, եւ երկրորդն էլ պետքա արդյունավետ լինի, եւ երրորդն է, երբ որ բոլոր ռեստորանները փակում ենք, այդ բոլոր ռեստորանների բոլոր մատուցողներին ասում ենք, դուք էլ եկամուտ չեք ստանում այդտեղից, հարց, բա որտեղից ենք այդ եկամուտը ստանում։ Դրա համար մենք օպերատիվ այդ որոշումները կկայացնենք ըստ իրավիճակի, ըստ համաճարակաբանական իրավիճակի։ Ինչու պարետը վարչապետը չէ, այլ փոխվարչապետը, ես իմ խոսքում արդեն ասացի, որովհետև մեր գործողության տրամաբանությունը եղել է հետևյալը, որ հանձնաժողով աշխատանքային խումբը, որը հունվարի 30-ից գործում է, պարզապես իր կարգավիճակը փոխենք եւ այդ կարգավիճակով աշխատի, այսինքն կառույցի կարգավիճակն ենք, բջիջի կարգավիճակն ենք փոխել։ Ինչ վերաբերվում է մարզերում թեստեր ունենալուն, տեսեք, այստեղ կարևոր է ոչ միայն թեստը ֆիզիկապես ունենան, այլև կարևոր է, որ այդ թեստի պրոֆեսիոնալ ձևով այդ թեստը վերցնեն, պրոֆեսիոնալ ձևով իրան ինչ են ասում, չէ, վերցնեն իրան, հերմետիկությունը ապահովեն, տեղափոխեն, որովհետև դա ոչ միայն տեստի գոյությունն է, լաբորատորիայի տեստ առանց լաբորատորիայի, որը կարող է պրոֆեսիոնալ ձևով դա ախտորոշել, դա ոչ մի բան է։ Ասենք, այո, կարող ենք տանել յուղերում համատարած բոլորին տեստ բաժանել, նույնիսկ ասել, որ այ պետք է քթից եւ բերանից
քսուկ վերցնել, բայց հետո դա որտեղ է ախտորոշվելու։ Այդ ախտորոշման տեղերը այսօր Հայաստանի Հանրապետությունում 3 լաբորատորիա ունենք, որտեղ վստահաբար կարող ենք ասել, որ այնտեղ կախտորոշվի։ Եվ հետևաբար մարզի բնակիչը գործողությունը նույնն է մարզում, թե Երևանում ինքը դիմում է կամ ոստիկանություն կամ շտապօգնություն, եւ այնտեղի բժշկական անձնակազմը արդեն ցուցումներով հասկանում է այս մարդը պետքա տեստի հասնի թե չէ, որտեվ էտել ես ներողություն եմ խնդրում, էտել փաստի, որ մենք բոլորին պետքա տեստի ենթարկենք։ Ես ձեզ կարող եմ բերել իմ օրինակը։ Երեկ երբ որ ինձ ուղարկեցին կադրեր, թե ես ոնց եմ մարդու հետ շփվե, որի արդյունք, որը հետագայում հաստատվել է կորոնավիրուս, ասենք ես ջերմությունս չափեցի, ես տեսա, որ ջերմություն ունեմ, բայց տեստով եղավ բացասական։ Ես նկատի ունեմ, օրինակ ինքը նախարարը ասում էր, որ այդտեղ 0001 հավանականություն կա, եւ ակնարկում էր, որ եկեք այդ մի քանի տեստը չփչացնենք, բայց քանի որ իրավիճակը նուրբ էր, ես պնդեցի, խնդրեցի, որ դա լինի։ Նկատի ունեմ այդ փաստը, որ բոլոր տակություն ունեցողներին պետքա տեստ անեն, այսինքն մասնագետները իրենք ավելի լավ կասեն։ Տնտեսական մասին չպատասխանեցի, արձագանքեք փորձեմ պատասխանել։ Արձագանք, պարոն Մարոյան։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ տնտեսական մասին արձագանքեք, որովհետև տեսեք, պետական հիմնարկները, օրինակ ուսուցիչները, չգիտեմ, այլ հիմնարկները, աշխատողները, հիմնարկների աշխատողները, ովքեր չեն աշխատելու, ում չեն գնալու հենց աշխատավայրում աշխատելու, աշխատավարձ կստանան։ Այն մասնավորի հետ կապված է, ուզում ենք հասկանալ, թե արդյոք կառավարություն ունի տնտեսական փաթեթ, նախապատրաստվող գործիքներ, որոնք թիրախային պետք է ինչ-որ ուղղություններով աջակցություն ցուցաբերեն։ Այդ ռեստորանների պահը պաստորեն պարզվեց, որ պետքա դեռ որոշում լինի, եթե չկա, բոլորը աշխատում են, այո, գործում։ Այդտեղ իմիջայլոց կա նոր հասկացությունը, սոցիալական հեռավորություն հասկացություն։ Հիմա մասնագետներ, այսինքն մենք մարդկանց պետք չէ ասել, վայ, ընդհանրապես ռեստորան մի գնացեք, պարզապես ռեստորանատերերին պետք է ասել, որ գիտեք ինչ, եթե ձեր դահլիճում 10 սեղան է, եկեք 10 սեղանից 5-ը հանեք, այն 5-ով աշխատեք, եւ այն մյուս 5-ում ապահովեք սոցիալական հեռավորություն, որպեսզի ռիսկը մինիմում լինի։ Բայց այստեղ էլի կներեք, ես պիտի վերադառնամ մեր հիմնական գաղափարախոսությանը, մեկը անհատական ջանքը այստեղ ամենակարևոր գործոնն է, մարդու անհատական պահվածքը, գործելակերպը, թե ինքը ինչպես է գործում, որովհետև եթե մենք չկարողանանք մեր քաղաքացիներին քաջալերել, անհատական ջանք գործադրել մեզ բոլորիս այս պրոբլեմը լուծելու համար, մենք խնդիր կունենանք։ Ես ներողություն եմ խնդրում ձեր հարցի երկրորդ մասին չհասցրի պատասխանել, բայց համոզված եմ, այլ այդ թեմայով կլինեն տնտեսական, ես կանրադառնամ մանրամասը։